Ցավ չտեսնի սիրտդ երբեք, ցրես ցավերն ուրիշի, մեկ տաս առնես հազար ու մեկ, սիրտդ կարոտ չքաշի, միշտ լիքը թաս լինի ձեռքի, բաժակ մեկնեն ուր գնաս, կանաչ կարմիր կապես գոտիտ, թոռներիդ թոռն ունենաս. Կռիվ չեղնի, բայց թե գնաս, քեզ դիպչելուն ինձ դիպչի, սար բերդի պես ամուր մնաս, քարը ճամփինդ կանաչի. Անտառն ինչքան տերև ունի, այնքան ձեռքեր քեզ շոյեն, ինձ էլ միշտ աչքու լույս լինի, որ միշտ կարս քեզ տեսնեմ. Ու աղոթեմ ես քեզ համար, վառվեմ, հալվեմ մոմի նման, որ ցավի մեջ քեզ չտեսնեմ, ծաղ քեզ, ազիզ Բալաջան. Շնորհակալություն բոլոր փոքրերին, այս գեղեցիկ նային հրաշք ուղարկում եմ Լևոնին, եւ ուզում եմ, որ այո, մեր ապագան մեկ առողջ տեսնենք, իսկ դա մեր երեխաների մեջ է։